Երբ դու հասկանում ես, որ ճակատագիրը քեզնից առաջ է ընկնում ու դու ինչ էլ անես, չես շեղելու այդ ուղղությունը, հետաքրքիր է, Աստծո մատը ամեն դեպքում խառն է լինում։ Ձեր կարծիքով հիմա ձեր հաջորդ կրթական կլինի, ակադեմիական կլինի կամ մասնագիտական ուղղությունը, որը կլինի, հեչ մտածել եք դրա մասին, թե դուք ձեր կոչումն ու մասնագիտությունը գտել եք։ Երբ դու քայլը գցում ես առաջ գնալու, քո նպատակին հասնելու, եւ եթե դու ճիշտ ես գտել, այդ ճանապարհին ես հենց հայտնվել արդեն, նպատակն էլ սկսում է դեպի քեզ գալ։ Իսկ երբ զգացիք, որ հայտնի եք։ Գիտակցություն, որ դու հայ ես։ Ու եթե դու խոսում ես հայերեն, շատ պարզ հարց եմ հնչեցնում. ինչի ես գործածում օտար բառեր։ Շատ ժամանակ այդ ռուսերենով կամ հիմնականում անգլերենով բառը շատ ավելի արագ է գալիս, քան հայերեն իր տարբերակը։ Երբ մենք չենք գործածում հայերեն բառեր, հայերեն խոսելիս, այ այդտեղ մեր ԴՆԹ-ն սկսում է փոխվել։ Վերջին մեր մի քանի էպիզոդների ընթացքում այսպիսի հետաքրքիր ավանդույթ ենք ձևավորել արդեն, որ մեր հյուրը մի հարց է տալիս մեզ դիտողներին YouTube-ում եւ այդ հարցի պատասխանողի ընտրում ենք եւ այդ գիրքը նվիրում ենք իրեն։